Փարք Նժդեհին այսօր խոսել եմ բաց խաղաքարտերի մասին, քաղաքական իհարկե, որը կապված էր Ռուսաստանի տխրահռչակ ոչ բարով հայազգի արտգործնախարարի այցելությամբ դեպի Հայաստան։ Իր այցելությունը բնականաբար թե ինչ նպատակ ուներ, դա չեն ասում, որովհետև դա նրա այցելության նպատակը կուլիսներում է քննարկվում, մենք դրա ձենը հետո կլսենք, որովհետև հանցագործները երբեք բացահայտ իրենց հանցագործությունների մասին չեն խոսում։ Հայաստանի եւ Ռուսաստանի կառավարությունները, իշխանությունները հանցագործներ են, որոնք հանցանք են գործել հայ ժողովրդի եւ Հայաստանի հանդեպ։ Եվ նրանք իրենց հանցանքների մասին բաց չէին խոսելու։ Լավրովի նպատակը հասկանում եմ Հայաստանի համար նոր զիջումներ կորզելու համար էին եկել, պայմանավորեցին թե Սյունիքն է հարված տակ։ Հասկանում եք, բայց ինքը մամուլի ասուլիսի ժամանակ որոշակի խաղաքարտեր բացեց, բայց այդ խաղաքարտերի մասին, ասենք մի 10-15 տարի առաջ Ժիրայր Սեֆիլյանը մեկին, ասենք, նկարագրում էր այն ժամանակ, ականջ դնող չկար, թե ռուսները ինչ են պատրաստվում անել։ Ուղղակի Լավրովը բերեց արդարացնելով ռուսներին, ամբողջ մեղքը գցեց հայաստանյան կողմի վրա, թե նախկինների եւ թե ներկաների։ Այդ հարցու պատասխանի ժամանակ նա մեղադրեց երկուսին էլ։ Եվ սրանք պետք է երկուսով էլ ռուսական մեղք վերցնեն իրենց վրա։ Ուրիշ ճար չունեն։ Մենք գիտենք, որ Հայաստանը, ինչպես նաև Արցախը ներառյալ, եղել եւ մնում են, Արցախը հիմա չէ, ռուսական ազդեցության տարածք։ Արցախի հանձնումը, եթե Ռուսաստանը չցանկանար կամ չպարտադրեր ավելի ճիշտ, Նիկոլնով էր կանգներացել Արցախն Ադրբեջանը։ Հասկանում եք։ Սա ես ճիշտ արդարացնում Նիկոլին, ասեմ, մեր ՀՀ իշխանությունները Լևոնից մինչև Նիկոլ հանցագործ իշխանություններ են, հանցավոր պայմանավորություններ են ունեցել, այսինքն պայմանավորություններ չէ, ենթարկվել են ռուսական իշխանություններին։ Նրանք հանցանք են գործել հայ ժողովրդի եւ Հայաստանի հանդեպ։ Այս դրեցինք մի կողմ։ Այս ասեցի, որ հիմա խաղաքարտերից որ խոսենք, հասկանաք ես ինչ նկատի ունեմ։ Այնտեղ զենքի հարցով երբ որ Ռուսաստանի մեղադրում էին հայ լրագրողները ասելով, որ դուք ձեր դաշնակցի դեմ կռվող թշնամուն զենք եք վաճառել, նա ուզում է արդարանալ, մերոնց մեղադրանքը տեղին է, որովհետև դաշնակցի թշնամուն չեն զինում։ Դա ոչ միայն մենք պայմանագրով դաշնակից ենք, մենք ունենք զենքի առաքվաճառքի պայմանավորություն անգամ զեղչկներով։ Դու եթե իմ թշնամուն զինում ես, արդեն ինձ այդ պայմանագիրը իմ հետ ունեցած դառնում է առ ոչինչ։ Ինչ տարբերություն, եթե ես քեզանից այդ զենքը վերցնում իմ թշնամուն էլ ես տալի, էլ իմաստ չի ունենում իմ զենքը ես քեզանից գնելու, որովհետև իմ թշնամին էլ է հզորանում այդ նույն ձևի։ Բայց ինքը մի ուրիշ մեղադրանք բերեց, ասում է, այն առաջի կռվին ասում է, դուք էլ եք ռուսական զենք օգտագործում։ Իբր բան։ Դա որ խորհրդային միությունը քանդվեց, 15 հանրապետություններն էլ խորհրդային զենքով էին։ Ուրիշ զենք չկար։ Ու ասեմ, մենք այդ զենքի զգալի մասը զորով ենք խլել ձեզանից։ Չենք թողել Հայաստանից տանեք։ Հասկանում եք, դուք մեզ զենք չեք վաճառել, է։ Այն առաջի կռվի ժամանակ։ Մենք Ադրբեջանից էլ մեծ ծավալի զենք ենք վերցրել։ Ինչ է, կանգնեցան թուրքերը մենք ձեզ զենք ենք վաճառել։ Հասկանում եք, անհետեթությունը։ Մենք ձեր դաշնակիցն ենք եղել։ Դուք Ադրբեջանի հետ նման պայմանագիր կնքել եք 22 թվին, Ուկրաինա մտնելուց 2 օր առաջ։ Մինչև այդ դուք իրավունք չունեիք Ադրբեջանի նման մասսական ոչնչացման զենք վաճառելու։ Ամերիկան ինչի՞ չէր անում։ Ինչի՞ այդ տեսակի զենքեր չէր վաճառում ոչ մեզ, ոչ Ադրբեջանին։ Որտեղ հասկանում է հակամարտող կողմերին չի կարելի նման զենքով զինել, որ հակամարտությունը դզվի, կարգավորվի։ Սա մեկ։ Ասում են, մենք այն գլխեն ձեզ ասում էինք, որ այդ գրավյալ տարածքները, լսեք, Արցախը իրենք Հայաստանից անջատեցին, հետո Արցախը դարձրեցին Ղարաբաղ, մի մասը եսի ինչ սարքեցին, այն մի մասը թողեցին ավտոնոմիա։ Հայկական տարածքը գրավյալ տարածք են համարում։ Հետո էլ անունը դնում են, թե մենք ձեզ ասեցինք այդ 5 շրջանները տվեք, չտվեցիք, այ դրա համար սենց եղավ։ Ասում են, այնտեղ մարդ չերել ապրում, կդայք էլի։ Ըստ սրանց, եթե հայկական որևիցե տարածքում մարդ չի ապրում, դա պետք է տվեցվի թուրքերին, էլի։ Հələ սրանց լոգիկան է, էլի։ Çünki եթե մարդ չի ապրում, դա թուրքական տարածք է։
Հիմա Լավրով Ռուսաստանի մոտ 60-70%-ը մարդաբնակ չէ։ Ինչ ես առաջարկում։ Այսինքն լավ, դուք արդեն չինացիներին եք տալի։ Այդ հարցում ձեր հետ համամիտ չենք։ Դուք ձեր տարածքները տվեք Չինաստանին, բայց մենք չենք ուզում մեր թեկուզ այն սարի գլուխն էլ որ 6 ամիս ձյունա, տանք Թուրքին, ինչպես ձեր սիրելի Նիկոլն էր ասում։ Սա քաղաքականություն չէ, սա ծաղր է, էլի, հասկանում եք։ Հիմա սա շատ նուրբ ասում է, մենք նախկինների օրոքել ասում է, ասեցինք, չարեցինք։ Ինքը սա հարվածեց նախկիններին նախ, որ մեզ չլսեցին իբր։ Բայց էլի եմ ասում, Հայաստանում ցանկացած բան որոշվել է Կրեմլում, Հայաստանի հետ կապված։ Արցախը Հայաստան է։ Այդ Արցախի հետ կապված հարցերն էլ։ Հետո գալիս է որ դեստիվաս Նիկոլն էլ այդ նույն գծով գնաց, պատրաստ եղավ, ամբողջը կորցրեցիք։ Հասկանում եք, եւ ինքը այս երկուսին մեղադրելով նախկիններուն ներկաներ, սրանք էլ շատ լուրջ տանելով իրենց մեղքը, իրենց այդ Հայաստանում փչացած հեղինակությունը, ասենց ուզում են տեղադրեն սրանց ուսերին։ Լավրով մենք դա վաղուց գիտեինք, որ հայաստանյան իշխանությունները Լևոնից մինչև Նիկոլ ծառայել են հանցագործ Կրեմլին եւ գործել են հանցագործություններ։ Այդ մեղքը մենակ սրանց վրա մի դիր։ Իհարկե առաջին մեղավորը հայ մարդն է, ով ծառայում է թշնամուն։ Լևոնից մինչև Նիկոլ։ Լևոն, Ռոբերտ, Սերժիկ, Նիկոլ։ Դրանք բոլորը հանցագործներ են։ Եվ առաջին մեղավորը մենք ենք, այնպես չէ որ ես ասում եմ մենք մեղավոր չենք, ռուսներն են մեղավոր։ Առաջին մեղավորը մենք ենք, որ ձեզ բարեկամ ենք ընդունել, որ մենք ձեզ լուրջ ենք վերաբերվել եւ թողել ենք, որ մեր այս իշխանությունները հանցագործ ձևով դառնան ձեր սեփականությունը եւ դուք մեր գլխի նորին խաղաք։ Հասկանում ես։ Մենք այդքանը հասկանում ենք, Լավրով։ Դու մանկապարտեզ չէիր եկել, որ դից ապուշ բաներ ես խոսում ու քեզ թվում է դու մարդիկ լուրջ վերաբերվեն։ Ուշացել եք։ Շատ եք ուշացել։ Խաղի կեսին խաղաքարտ չեն բացում։ Այդ քարտերի մասին մենք արդեն գիտեինք։ Այդ որ դու բացել ես դրանով քեզ չես փրկելու, Լավրով։ Ոչ էլ Պուտինին, ոչ էլ Նիկոլին, ոչ էլ Ռոբերտ Քոչարյանին։ Դուք բոլորդ դատվելու եք։ Մենակ խաղաղությամբ։